Thank you Ղարաբաղյան քննքի խաղարկակար կառավարման հարցը բանակցությունների սեղանին ներելը շարունակում է մնալ միջազգային հանրության օրաարկքում։ 3 հոկտեմբերի 1-ին նման կոչով են հանդիպել Ռուսաստանի ԱՄՆ և Ֆրանսիայի նախագահներ Պուտինը, Թրամփն ու Մակրոնը։ Պաշտոնական Կրեմլի տեղեկությամբ նախագահները համատեղ հայտարությամբ խստորեն դատապարտել են ռազմական գործողությունները եւ կոչ արել անհապաղ դադարեցնել դրանք։ Նույն օրը Լեռնային Ղարաբաղի Կառավարման հարցն են քննարկվել նաեւ Սերգեյ Լավրովի եւ Մևլութ Չավուշօղլու Վեսպարսը դարձում ռուսական կողմի հայտարարությունից Սերգեյ Լավրովը կարևորել է գրակի անհապաղ դադարեցումը եւ շեշտել Հայաստանի ու Ադրբեջանի վերադարձը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների հովանո ներքո անցկացվող բանակցություններին Լավրովը անդրադարձել է նաև այլ երկրների զինված խմբերի ներգրաված անթույլատրելիությանը։ Ի հակադրություն այս հայտարարությունների թուրքական կողմը, որը սկզբունքորեն դեմ դի արտայտվել գրাকী դատարացմանը, առաջա քաշել այն նախապայմանը, թե այն կհաստատվի մեին Լեռնային Ղարաբաղից հայկական ուժերի լիակատար դուրսբերման պարագայում։ Այլապես հրադադարի կնքումը անիմաստ կլինի, քանի որ բartzը կլինի նոր ռազմական գործողությունների վտանգը։ Լուրերեն պատտվում նաև այն մասին, որ հերախոսազրություն Թուրքիայի արտաքին գործերի նախարարը Արցախի հարցում փորձել է առաջարկել այսպես կոչված սիրիական կարկավարման մոդելը, որը Սերգեյ Լավրովը կտրականապես մերժել է, նշելով հրադադարի հաստատման շուտափույթ անհրաժեշտության մասին։ Արցախում ադրբեջանական քրակահերթի վտանգից զերծ չեն մնացել նաև տեղական եւ արտասահմանյան տարբեր լրատվամիջոցների ներկայացիչները։ Դեպքերը խստորեն դատապարտել են հայկական աշխատողական շրջանակները։ Դրանց հետևանքով մար tonin khagakhum viravorumen statsel frantsiakan lemond orathertsi tghtakitsere inch'elayin artsagank'e getel frantsiayum vor eishkhanutyunere inknatir en ugharkel yergri khagakhatsnerin pokhadrelu hamar karaka hertsi takyankel nayev rusakan dozh's herostankerutsyan glakhavor khmbagri t'agakale Այսօր հոկտեմբերի 2-ին դատապարտող հայտարություն է արել Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամլոխոսնակ Լեյլա Աբդուլաևան Հայկական զինված ուժերին մեղադրելով ադրբեջանական թարթարի շրջանում տեղացի եւ արտասահմանցի լրագրողներին تیرախավորելու մեջ։ Այս հայտարությամբ Ադրբեջանը փորձում է շեղել ուշադրությունը երեկվա դեպքերի aroundչությամբ եւ մեղմել պատասխանատվության աստիճանը։ Իսկ այսքան ադ ընթացքում ադրբեջանական ռազմական մամուլում ներքին լսարանի համար շարունակվում են հնչել հակահայկական քարոշչական թեզեր եւ սուտ տեղեկություններ։ Դրանց համաձայն իբր հայկական զինված ուժերն արդեն մարտին ուղարկում կանանց եւ բարձր տարիքի տղամարդկանց, ինչը ըստ ադրբեջանական կողմի հուսալիության ցույցի չէ։ Փոխարենը ադրբեջանական մամուլը տևական ժամանակ ոչինչ չի հայտնում որևէ ԵԱԿԱՆ հաջողության մասին, ինչը հիմնականում պայմանավորված է ռազմաճակատում գրած անհաջողություններով։ Սակայն պաշտոնական Անկարանը Ամեն ինչ անում է ցույց տալու Ադրբեջանի ցույցը։ Այսօր երկրի ղեկավար Էրդողանը, քոնյա քաղաքի հիվանդանոցի բացման ժամանակ նորից հայտարարությամբ է հանդես եկել Լեռնային Ղարաբաղի հিমնահարցի շուրջ։ Ղարաբաղը միջև բռնազավթումից ազատագրվի, պայքարը պետք է շարունակել, հայտարարել է Էրդողանը, նշելով, որ Ադրբեջանը ոչ միայն պատերազմում է տարածքների ազատագրման համար, այլ նաև հանուն ցեփական հողերի պահպանության, եւ այդ նպատակին հասնելու համար Թուրքիան իր ամբողջ հնարավորություններով Ադրբեջ Հրադադարի հաստատման կոչերը անկեղծ չեն։ Այս մասին հայտարարություն է արել նաև Թուրքիայի պաշտպանության նախարար Ուլուսի Աքարը։ Նա համոզված է, որ այն ուժերը, որոնք են հաջողել Լեռնային Ղարաբաղի քոչի կառկավորման հարցում, չեն կարող հանդես գալ հրադադարի հաստատման կոչերով, քանի դեռ դրանք հաված չեն նրջնչում։ Ըստ Աքարի, բոլոր ջանքերը ուղված խաղ քարքարկավորմանը անարդյունավետ են, և շուրջ 30 տարի է ինչ ադրբեջանական տարածքները գտնվում են հայաստանի վերահսկողության ներքո, ուստի պիտի վերջ դնել հայկական կողմի սադրիչ գործողություններին։ Թուրքիայի կե նման կեցվածքը մեծ արձագանք է գտնում Ադրբեջանում։ Ադրբեջանի առաջին փոխնախագահ Մեհրիբան Ալիևան սոցիալական էջի իր կոճում հաճոկ շնորակալություն է հայնել Անզապ Ռեջեպթայի Բերդողանի իր անվերապա աջակցության համար։ Մեհրիբանը հավելել է, որ Տա Աստված, որ ամեն մի ադրբեջանցու հաջողվի համբուրել Ղարաբաղի հողը։